մտավախություն չունեք, որ նույնը կարող է ձեր հետ կրկնվել, քանի որ դուք եւս երեկ գնացել եք քաղաքապետարան եւ այդ հայհոյանքները եւ ձեր հետ, եւ Արտուշ Չապարյանի հասցեին, այս պահի դրությամբ մտավախություն չկա, որ նույնը, նույն սցենարը կարող է հենց ձեր հետ կրկնվել։ Տեսեք, ընդհանրապես մտավախություն չունեմ, ինձ չի էլ հետաքրքրում այսօրվա իշխանության, ոչ էլ վախենում եմ։ Չեմ բացառում, առավել քան վստահ եմ, որ այս գործի շրջանակներում ինձ կներգրավեն։ Առավել քան վստահ եմ։ Որին։ Ոնց որ Արտուրին։ Կասեն օրինակի համար, չգիտեմ, որ գործն էի արել ես, պարոն Մակարյան։ Ղալանը։ Չէ, որ մեղադրանք ինձ կարող են առաջադրել օրինակի համար։ Արցախը հանձնելու մեջ օրինակի մեջ ինձ կարող են մեղադրել։ Այսինքն, եթե մենք մի փոքր վերադառնում ենք, ստապ գնահատում ենք, այո։ Ես Նախկիններինը կոռուպցիան, չէ՞։ Ես կասկածում եմ, ոչ թե կասկածում եմ, ունեմ այդ համոզմունքը, որ այս գործի շրջանակում նաև ինձ կներգրավեն։ Ես նկատի ունեի կազմակերպված, ասով որ ասացիք ծեծի են ենթարկել, սադրել են։ Բացառում եք, որ նույնը ձեր հետ կարող է տեղի ունենալ։ Այսինքն ինձ ծեծեն, գլուխները քարին կտան, երեսները պատին կտա, եթե փորձի մեկը ինձ ծեծել։ Շատ ուղիղ ասում եմ, շատ փոքր են իրանք։ Շատ ուղիղ եմ ասում, էլի։ Դե փաստը այն է, որ մի քանի հոգով Արտուր Չախանին, ով մենակ էր այդ պահին, ծեծեցին։ Ես սենց ասեմ, բորենիների, եթե ծեծում են, թող հետո մտածեն, որ դրա համար պատասխան պիտի տան։ Իսկ իմ պարագայում այդ պատասխանը երկար չի սպասեցնել չի տա, եթե իրանք փորձեն ինչ որ անօրինական քայլ անել։ Հիմա ինչ եք պատասխանել, ոնց հասկացանք Արտուր Չախայանն ու փաստաբան ասացին, ասում տուժողից դարձել է մեղադրել, հա, երևի նախնական քրեական Ես ճիշտ ասած չլսեցի իրենց պնդումը, որպեսզի ասեմ, ես կճշտեմ, կասեմ, բայց կարծում եմ, որ Չախոյան Արտուրին իրենք պիտի փորձեն հակառակը գործը կոչկել նրա վրա։ Հասկացանք։ Շնորհակալություն բոլորին։